Ման Սվազգենը, Արիանուս Գևորգյան, ծնվելեմ Գյումրիում։ Մանկության մեծ մասը Սպիտակի մեծ գյուղում եմ անցկացրել։ 6-7 տարեկանից ուրեմն իմ մոտ բացահայտվեց այդ նկարչական ցիրքը, որ մասնագետը զարմացավ, թե ոնց է գունավոր գրիչներով, ուրեմն հեքիաթների այդ բաները նույնակ կգնորինագում նկարչական ալբոմի մեջ։ Հետո փորձեցի ինքնուրույն Թելեմեզյանի անվանումն ընդունվել, անհաջող փորձեր, դա չընդունվեցի։ Ու դրանից հետո հենց 6 տարի անցավ, որ 7-րդ տարին ես նոր ընդունվեցի Գեղարվեստի ակադեմիա։ Հիմնական մեզ ընտրեցի գեղանկարչությունը որպես մասնագետ։ Շատ եմ հիացած խեցեղենով կենցաղային, այն ինչ որ օգտագործել են, տացա օգտագործել։ Հետո մտածում էի, միթե չկարելի այս բանի կճուճներից հատ ինչ որ ավելի գեղեցիկ խեցեղեն ստեղծել։ Այդ ժամանակ անկեղծ ասած մեր պատկերասրահ չէի մտա Երևանի, այդ հարուստ ժառանգությանը տեղյակ չէի։ Եվ այդպես սկսվեց իմ գործունեությունը, սկսեցինք պատրաստել, ուրեմն կիրառական են ինչ-որ մեր տարածաշրջանում օգտագործում են խաշի, չանախի ամաններ, մեղրագործների համար մեղրի կճուճներ, հիմնականում փոքր տարաներ կճուճներ պատրաստելու նկատառումներ ունեն։ Քանի գնաց այդ փոքր կճուճին մոռացրանք, մենք սկսենք մեծ ավելի լավ հետաքրքիր առարգաներ պատրաստել եւ հմտություն ծերբել փորձառությունը վերցնել նաեւ տարբեր տարածաշրջանի, որտեղ որ եղել են բրուտագործական արհեստանոցներ, որոնք պաբենական ինչ որ բան ունեն, շարունակում են։ Հազար մշակույթը զգացի ես մենք ունենք իրականում այդ թանգարաններում, հետո շատ ափսոսացի, որ ինքը թանգարանների պատերի ներսում է եւ դրսի մարդիկ կարծես թե մի տոգոսն է չի տեսնում և չի առաշում դրա հետ։ Եվ ես փորձեցի համոզել թանգարանների տնօրեններին, որ եկեք դրանց ուրեմն կերկնօրինակները անենք, ինչի համար, որովհետև եթե ենթադրենք Շիրակի մարզում մի հատ ծիսական սափոր են գտել, որը մեկ մարդ է պատրաստել այդ ծիսական նկատառումներով ու աշխարհում որից այդեղ չկա այդ սափորը, արի կարելի դրան շատ պատրաստենք, որովհետև այդ լուծումը, որ կդել է այդ անհատը, այդ մեկը, ինքը օրիգինալ է, պետք է մնացածն է սնվեն այդ սնունդով։ Համարում եմ, որ իրականում հոգևոր սնունդ է, իրականում ինքը սնում է, ոնց որ հոգին նույն ձև նաև մարմին է։ Ոտպես ինձ հաջողվեց ահագին մեր Շիրակի երկրագիտական թանգարանի հետ համատեղ աշխատելով, մենք բավականին լուրջ սափորների տեսականի ունեցանք, որ սկսեցինք պատրաստել։ Ժայռապատկերներից մեզ շատ դուր էր եկել քարայծերը, հետո նաև օգտագործեցինք սեպագրեր, որ հետաքրքիր լինի, շուրջ տալուց դադար չլինի։ Իրականում, որ վերցնում ես կարմիր կավը, ինքը ձեռքի մեջ դուզգում ես իր էներգիան, կարծես հենց լավ շունչ ունեցող մարդ լինի, որ իր այդ անդադ ուզում ես շփումդ շարունակվի, չես ուզում իրենց հրաժարվել։ Ու դրանից մենք էներգիա ստանալով, այդ ուրախությունները կիսելով, այդ գործը շատ մեծ սիրով ենք անում, պատասխանատվությամբ։ Հետաքրքիր է նա, որ մեր շատ ասենք գործերից, որ գնում են, իրականում կիրառական, տանում են մարդիկ որպես տեկոր, տեղադրում են ու հիանում են դրանով, ասում են, չէ, ափսոսում եմ օգտագործել, հանկարծ չփչանա կամ չվնասի, որովհետև ինձ ավելի հատպես հաջելիք է։ Տարբեր մասնագետների, ասենք պատրաստած առարգաները, ինքը տարբեր էներգետիկ բաներ է գրում, ասենք ինքը ինֆորմացիա ու շատ կարող է նաև բնորոշ լինել այդ մարդու հետաքրքիրը, որ իր ամբողջ այդ մտածելակերպը, այդ պահուզումները, բաները ամբողջ կարող վերցնում է իր վրա։ Աշխատանքի պահին պետք է մտքերը միշտ մաքուր լինեն, որպեսզի քու իմացած լավ բանը դրական ինֆորմացիան փոխանցվի այդ կիրառողին կամ տեսնողին։